Cei care tu nu mei cavande, vor vedea mi da, e firman, ci e firman, va fost pacmele, vor aduc cu zmeche, da, va nu tu. Mi asta la creda ca tu tu de rost, paco, mi tața care drop firma aia, cei care scal în ducată. Cei care tu nu mei cavande. Milo pe lume. Thanks, Panula. 2003 թվականի շեմին արաբական Էմիրություններում կկայանա Ձմեռ Պապիների միջազգային ինչ ասում որտեղ հաղթողը կշայի 1 միլիոն դոլար։ Մի միլիոն դեռ մասնակցել բոլորը պետք է միայն լրացնել այն խաղը։ Մի միլիոն Ձմեռ Պապ Չէ, չէ, պապետի դեպքի բանը չէ, անցել է։ Մի միլիոն Newport Beach, California, have been among the best returning. Yes, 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 Alo? Ումետ եմ խոսում? Արտուշայ։ Արտուշա ջան, պարոն հայկական միջազգային ավիաուղիները կարող ա՞ն եղա։ Այդ դայքեր։ Alo, բարը Alo, pare ձեզ, պարոն հայկական միջազգային ավիաուղիներ, ինձ մի բան է հետաքրքիր, էլի, ձեզ մոտ Դուբայի ինքնաթիռի տոմսը ինչ արժի, 300, մի քիչ, իսկ 200-ով չի լինի, չէ, հա, գոնե 150-ով, էլի, պարոն հայկական միջազգային ավիաուղիներ, Ջինի, իսկ գլա, գոնե 270, հա, պարոն հայկական միջազգային ավիաուղիներ, Ջինի, դեր ոնց որ թանկ ա, ջանտամ ուզեմ, չէ, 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 ուզում եմ, բրոնյա արի, հա, Ես գալացողը չեմ, ինչ ուզում ես արա գնաս դու։ Ինչի այ մկոջան, չի ուզում հասկանա այստեղ այդ թավը տանը, եթում են, գերում են, արև ով պետի մեզ կենել, հիմա դինձ դայի, ով գրեց։ Ո՞նց ես գնում, ո՞նց, մեր բարձատրի, ո՞նց ես գնում։ Հարյուրտով, նայ, գնում ենք, նստում ենք Սամարայում, այդ փողը 300 դոլարը ճարում ենք, շատ քիչ է, 300 ա։ Որտեղից ես փողը ճարում, դուպոյ։ Քչոյից։ Քչոյին մի զանգ։ Ինչի։ Վերեք եմ փողվեց քչոյից։ Ինչքան։ 400 դոլար։ Ինչ ես վերցրել 400? Լա սովացի։ Սովացի, դե ինչ մտոպը դեկ ենք հերավոր չարը, վերջի կոպը կխչոյց։ Հելավ է դեյար է։ Սիրում, բաննան կա, կուխնան կա, նայենք, նայենք, նայենք իսը, զուքարն է, ամեն ինչ կա, ջուրը կա, այդ բանլվածքի ավկոն կա, այդ հայրենի ես ես վերևը կարսն այս էլ, դու լողանաս կամարս, դե ամեն ինչ կա, դու արդ է ջուրը կաշմա, խարանոսնա, լուսը վարում ա, ամեն ինչ կա, հես անե, չայնիկը նա, բաբիլոս, սա ամեն ինչ կա, սեղան է, խարածինիկը բան, ամեն ինչ կա, կո, ինչ ուզում ես, աշխատում է, աշխատում, ապայման, ջուրը, պաստերանի կա, ծավոտան, ես ավոնում է, դիտի կա, կուխյան, ասկացել, Դերես աշխատում աս երենը բրդում աս որ ալիք ուզում ես Մեսի չես ամ ամենավարգ ես երենը Ոչում կարպյուտրը կա պրիտան կա տաքանում ես բան ամնեշ ակա Ինչ ես անում Բարկոն, էլ մա դուրս արի բարկոն, հովո, բարկոն է դուրս արի ենստակը, սուրտ ատ, դու ես ամարները շատ տակրնում, Հովո, Ինչ, որո, իրենք որ դոլար,
դուքնում եք կետան կարը, ուր, դու բայ, դեթ ոկ ետ միլիոնը շահին կարը, դու կոտորիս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 ի
օրհնվի են պահը, երբ որ Հայաստանում եղավ CNN-ը, ու եղավ CNN-ը ու ինչ, մենք իմացանք, որ կա ձմեր պապիների մրցույթ, կա ձմեր պապիների մրցույթ ու կա մի միլիոն դոլար շահում, որը չկա մեր բյուջեում, բայց այդ ոչինչ, հիմա ինչ ունենք, մենք ունենք ձմեր պապիների մրցույթ, մենք ունենք մի միլիոն դոլար շահում, մեզ պետք է փող, որ հասնենք տնտեսը, իսկ փող ես ունեմ, փող ես անցած տարի ձմերը ձյան տակ պահել եմ, ու հիմա հաստատ կգտնեմ, կհասնեմ ընդ Ընգեր ջան, այս ավտոին լուրջ եմ ասում, հավատա, լուրջ եմ ասում, այս ավտոին երկուսը քեզ փող էին տալի, այ հենց նորա, տես այնա գնում են, նայ, տես, նայ, տես որածած գնում են, երկուսը քեզ փող էին տալի, 1000 էլի, չէի տալի, բայց քեզ այն որ սենց աշկերտ նայում չէ, ինձ բարի մարդ ես, ինձ արդուշի տղես, քեզ 300 դոլարով տալիս եմ, տար, տար չես փոշմանի, ցապկեն, շարավոն, ծագեն, պաչեմնիկը, մոտորը, կարբուրատորը, խալիները մեջի, կալպակները նայ, հրտես ինչ կալպակներ ունի, լավ, սպասես քեզ ասեմ ինչու մահարցը, մուրազի վրա եմ Լա տեղ պետի գնամ էլի ճամպի ուրեմ, 300 դոլար փողա պետ, պակասումա, տար չես փոշմանի ես ավտոն, մուրազա, մուրազ, ձիա, ձին մուրազա, ես ինգնեցի ձիա, նարաս ես, նիա, տգդեմ, տգդեմ, արնում ես իմա, թե չէ, տարա, ճան, այս իրմ եմ տես մարդըն, գնացի եկա, սավը, տար. Ուշադրություն դարձեք։ Սա ուրեմն ժողովուրդ բացատրեն իրանց Արմենթելի շենքն է։ Դե փաստորեն էս իրանց Արմենթելի շենքն է, էս իրանց Զեյթուն թաղամասն է, ստեից ներքև Կոմիտասն ակնում, ստեից վերև ես բարձանում ես մասի մի խոսքով կապ չի։ Սա իրանց Արմենթելի շենքն է, բայց ստեղ կյանքում իզի քարտի հետ չի եղել։ 100% կարամ, բայց ուրեմն ուշադրություն դարձեք, ինչ հոյակապ նախագիծ է։ Չնայեք էս շենքի նախագիծը ինչ հոյակապ է, բայց թե ումնա նախագիծը դե պարզա չեմ ասի։ Հաղորդման սկզբում գրվել է։ Ընդհանրապես, սիրելի ժողովուրդ, ասեմ որ արաբական
միացյալ Էմիրությունները ամենահարուստ երկրներից մեկն ու մենակ ստեի պարլամենտում հնարավորություն կստանար Սադուանը ձեն չանելու, որտեղ մենակ ստեի ինքը ակտուալ չէ լինի խոսալ ոչ նավթի, ոչ էլ բենզինի պրոբլեմներից։ Դե լավ, ես գնամ տենամ բաժանորդն անհասանելի է թե չէ։ Եկեց, հարուստ եկեց չկար, ասպե ամեն մեկը միլիոն ատեր արա, մե մի միլիոն ոգի ժողորկա մի միլիոն անկա մի միլիոն հազար միլիարդ արա, ամեն է երկր շո են հակնում, որտեղ տակը սաղ բողա, որ չեր եմ արա, մենց ինչ են արում ենք բողա, ոչ ծախսիլ տեղներ, ոչ իմա չեն արում, սիր ինչ էի խոսքի, ծխել ինչ է, ուսկի չեն տողում մարդ հանգիս տրա բան ծխի, մենց հեծանիվ ծխի արա, հեծանիվ նիչով չծխես, այ Nein, sehen Sie an, wie viele Leute nachgeben, nein, du, ich kann das, nein, das ist ein Kopf, ich kann das, Juni, das war Juni, was soll ich sagen? Kızıl avtomobil. Ay, bak bir şey, ben hiç kalayım. You must bring a gift, ha? Ha. Ես սարսենց ես կշում եք, հա? Ամոտ հետաքի տեղա, գիտես, շուտ ընձելացան, ես մերոնք են էլի, հետաքի տեղ ես հայրը մի բան չան են, ես փողոսեն եք, սաղ Մերսեդես, BMW, Jeep, մի բան չան ենք այմար, սաղ մի ճիշտ եմ ասում, թե չէ, Ամոտ ասում է բամոն, ճիշտ էր ասում, բայց ես մեկ մոմ ես գայս էքսիտել մեկ, չէ, ընդ կծիմ են, ձմերը ձորուս ես չեն տա, չեն տա, ոտև նախ ես մեկը վարպարող չէ, ես մեկ դել վարպարող չի, ու ծարապես խիպը դի ձում տա, չեմ ասկանում, բայց, բանը, լավ էլ ես, ես ձեր ավտաները, ոկե, եվ, Գրիշինք փոխանցես, այդ դուբայի վարձան պետի համարը իմացել եմ, չապ է դուրս անգ ես չեմ կարա, ձերնոցով եմ երկու սխմեմ երկու համարա սխմով, չեմ կարում, լսում ես, ահարա չէ չէ ձուն չիստը պրստը, բանել ձմեր պապուպանը հետու կասիմ գրի համարը, լսիմ, Всё, дели че схарна ви на лес, а мач мати тов, гели чов че, мати тов, гели. Ел кар йот. А, Иисус вет зромек. А, а. А ел кар йот. А са, а си я сима чем кара еткан хосам. Тере ке тере на рави ели пти етан. Я си чем хасне ели. Я с лотой том се яре, чем хасре хагав. Айс ес лава лесом, а? А, тере на рави, тере копати тере тан, хасме тере пти етан. А, лотой том се маре. А, амарна сема, амарна сем турки. Yot, he's so vent zero mek. Ah, de davai. Ah. Alo, Khajak, aziz, esur yes chem kalagam, merrem kes. Anas chen mtas tipa tarnem vrits ta aziz, prosto esur chem kalagam, kyank. Esur obit dimet, arel. Inch es dai mi mar. Anas sindik dera la gezmel na Khajak janala gal ka prishkum na na. Ha, aziz gai sha amar ta meli yes kes. Ha, zanki gai shi 200 yot. He's so vent zero mek aziz. Asum men gri. 200 yot. Thank you.
բոլորս ստեղ ենք ու գիտենք ինչի համար ենք եկել։ Ես մի հատ առաջարկություն ունեմ։ Առաջարկությունս այն է, որ եթե հանկարծ մեզնից մեկն ու մեկը այդ փողը շահեց, հավասար կիսվում է։ Հավասար։ Համաձայն չեմ, ես համաձայն չեմ։ Ինչ, ինչ, ինչ։ Ո՞տեվ առաջինը ես եմ Դուբայը։ Հրա, ես իչեմ։ Եթե ինչ-որ մեկը այդ կիսվելու գաղափարին դեմա, թող ձեր բարձրացնի։ Ահա։ Ուրեմն բոլորս ենք կողմ ենք։ Դեկտեմբերի 28-ն է, ժամը 11:29-ն է, ես Բուրջ Ալ Արաբ հյուրանոցն է, 7 ու 10 հյուրանոցը լավ հյուրանոց է, բայց ես հյուրանոցում կա երկու բան։ Մեկ լավություն, մեկ վատություն։ Չէ, երկու բան, էդի մեկը, մեկը լավա, մեկը վատ, մեկը կամերաներն է, որ դու կարաս գաս կիսվես այդ կամերաների մոտ, քո ուզմունքները արտահայտես, հետո այդ կասը տվեկալես, տանես, տնեցիներով նայեն։ Երկրորդը դա այն է, որ այստեղ ապրում են բոլոր ձմեր պապերը, բոլոր 4 ձմեր պապերը, որոնք են իրանք, ուրեմն Արմենն է, Հայկոն է, Մկոն է, Արտյոմն է, 4 ձմեր պապ, հայ, իրանք շատ վտանգավոր են, ուրեմն պետք է ես իրանց վերացնեմ, ումից ենք սկսում, ճիշտ է, ամենաբոյովից, Մկոյից, Մկոն 11:30 ամեն օր մտնում է վաղնի գողանալու։ Հոպ! Համեք! Ես մտնում եմ լողանալու։ Մտի մեկ։ Բայց ես այսօր կաֆելերին յուղ եմ քսել։ Ըն հովը իմ որտեղ բլրեն եմ սպանելու։ Բայց մի հատ լավ բան եղավ։ Ես Հայկոն ուզում էր գնալ դիսկոթեկա, ես մեր ներքևն էլ գալուբոյների դիսկոթեկա կա, էլ ինքը չգիտեր, ուղարկեցի իրան ընդեղ։ Մեկ։ Հով։ Մեկ, դու ես որտեղ ես, ապեր։ Ստեղ եմ, արի, տորտ եմ բերի, արի ուտենք։ Պրիվետ, Միկի, լսեք, նենց բանը փոխվել իմ կյանքում, նենց է փոխվել կյանքս, ես բանը, մեր բանը, Մկոն, դե Մայքլ եմ ասում հիմա արդեն, Մայքլ, լսի, բան արեց, գնում էի դիսկացիկա, ասեց, ես դիսկացիկան գնա, ու ես իմացա, որ իրազիկականից բացի այդ աղջիկեքից բաներից կա մի տղամարդկություն կյանքում, մի պոեզիա, որ այդ մտնում է այդ տղամարդու մեջ, սենց դուրս է ժայթքում իրա միջից, հասկանում եք, եւ ամաչում եմ, լավ, ուրեմն ինչ ու մետ եմ ծանոթացել ընդեղ, այդ վաղվա մեր մրցանակը բաշխության այդ շեֆն էլ ա բան, դե գիտեք ինչ, պարում ա, մարում ա, մեր էտ ա, հետ էի գալիս ուրեմն բանից, այդ դիսկո կլուբից հետ էի գալիս, մեկ է մի հատ արաբ, բրի արաբ, ներվայնացրեց ինձ, ասեց բան արա, կեղի, երևի թուրք էր էլի, բանը, ու սկսես ծեծել ինձ, բայց նենց էր մեր ծյոմիկին նման, բայց ես լասի հնարավոր չի, մեր ծյոմիկը մեր ընկերն է, ինչ արաբենի, վերջը, ես լասի դու էլ բան արաղ գնաս տեղից, ատվետ եմ տվե, դեմս խաղ չկա, լավ, կհանդիպենք վաղը մրցանակա բաշխությանը, ես ոնց հանջատել ես տեսկացինը։ Եկանք ես քաղաք էլի դրա նմաններից շպրծանք, հրա բայց